Բարի լույս, սիրելի հեռուստադիտողներ, այսօր 22-ն է դեկտեմբերի 2015 թվականի, ինչպես տեսնում եք, եթերում բաց սենյակն է և այսօր մեծ սիրով ու տոնական տրամադրությամբ ձեզ ասում ենք բարի լույս և բարի առավոտ։ Ասում ենք ողջույն և մեր սրտի ողջ սերն ենք հայտնում ձեզ, մեր շատ սիրելի հեռուստադիտողներ և ֆորտունայի այս նախատոնական գեղեցիկ տաղավարից ուզում ենք ձեզ մեր ողջույնները և բարեմաղթանքներ աղել և թող որ երբեք արտաքին ցուրտը չկարողանա հաղթահարել այդ ինչ-որ պատնեշ կգա և մտնի մեր ներսը, կարողանանք մեր ներսի ջերմությամբ ջերմացնել բոլորին և այսպես շատ ավելի հրաշալի և ավելի սիրառատ կլինի։ Այո, լույս ճառագի մեզնից։ Այո։ Այո։ Դեկտեմբերի 22-ը, սիրելի հեռուստադիտողներ, տարվա ամենակարճ լուսային օրն է, էներգետիկները նշում են իրենց մասնագիտական օրը, էներգետիկի օրը, օրը միջազգային տոն է և նշվում է նաև Հայաստանում, հենց նրանց դժվարին ու պատասխանատու աշխատանքի շնորհիվ է, որ մենք չունենք լույսի կարիք և ինչպես տեսնում եք, մեր տաղավարը նույնպես գեղեցիկ լուսավոր որված պայծառ տրամադրությամբ և մեկ անգամ ևս մենք պետք է շնորհավորենք էներգետիկների օրը և շնորհակալություն հայտնենք, որ կան իրենք, կան իրենց մասնագիտությունը և մենք ուղղակի վայելում ենք գեղեցիկ լույսերը։ Այո, Աշուշ, պատկի ասում ես, մեր դարը, դե իհարկե մենք բոլոր դարերում էլ մարդիկ ասել են, հատե լույսի մասին պատկի ասում չեմ ունեցել, ապրել այնպես ինչպես կա, բայց երբ որ արդեն գիտես, թե լույսը մեր կյանքի 70%-ը կապված է լույսի հետ, էներգիայի հետ, էներգետիկայի հետ, չեն կարող պատկի ասել։ Ուստի էներգետիկան ընդհանրապես յուրաքանչյուր պետության կարևորագույն ճյուղն է, որտեղ իրականացվող ծրագրերը զարգացման և բարգավաճման ծրագրերն են և նրանց նպատակ երկրի էներգետիկ անվտանգության ու անկախության մակարդակի բարձրացումն է, բայց նաև շատ կարևոր է, Արփինե ջան, որպեսզի մենք մեր անկախություն էներգետիկ, ներքին էներգետիկ անկախություն ունենանք, որովհետև շատ հաճախ ասում են, չէ, այս մարդը բացասական էներգիա ունի, ես անդադ գալիս եմ ներքուս այդ իմ էներգիան կարծես վարակվում է իր բացասականով, բայց պետք է նաև այսպես այս առումով մեր էներգետիկ անկախ ունենք, որպեսզի պետք է այնպես անենք, որ մեր ներքին էներգետիկ դաշտը միշտ կայուն լինի։ Այո, կայուն լինի եւ անկախ լինի եւ կարողանանք ընդհակառակ, եթե այդ պահին մենք դրական էմոցիաներ ունենք, հենց այդ դրական էմոցիաներով էլ վարակենք մնացածին, իսկ մեր ռեժիսորն էլ ուզում է բոլորին վարակել իր դրական էմոցիաներով երաժշտության միջոցով։ Վայելենք եւ վերադառնանք։ Վերադարձել ենք տաղավար մեր շատ սիրելի ֆորտունասեր հեռուստադիտողներ և կրկին ու կրկին բոլորին ասում ենք բարի լույս և բարի առավոտ։ Տոնական տրամադրությունը, ինչպես տեսնում եք, ներխուժել է և մեր տաղավար, և մեր սրտերը, և մենք փորձելու ենք այդ նախատոնական տրամադրությունը հաղորդել նաև ձեզ։ Նվերներ փոխանցելու ավանդույթը եկել է շատ վաղուց և ասվում է, որ հին Հռոմից է եկել այդ փաստը և այն ժամանակ առաջին նվերները եղել են դափնու տերևներ, որոնք երջանկություն ու հաջողություն են կանխատեսել եկող տարվա համար, ինչպես նաև շատ է տարածված եղել հետևյալ գրությունը. ցանկանում եմ բարենպաստ ու երջանիկ նոր տարի, այսպես էին գրում հռոմեացիները։ Ասրիացինները սովորաբար իրար նվիրում են, ընտանիքի անդամներին նվիրում են կենցաղային անհրաժեշտ իրեր, որովհետև այնտեղ կյանքը շատ թանկ է և եթե մենք ինչ-որ մեզ բան է անհրաժեշտ և կարող են գնալ խանութից գնել, նրանք դանում են նոր տարում և հենց այդ ժամանակ են իրար ինչ-որ բաներ նվիրում, հիմնականում սովորաբար նոր տարում նվիրում են գեղեցիկ հագուստ կամ աքսեսուարներ են սիրում ստանալ, բայց շատ հետաքրքիր նաև նվեր կարող է նրանց համար լինել ամանորին ընդառաջ, որ իսկապես ուրախացնող է թե ծերերին, թե երիտասարդների համար, օպերայի հանրաճանաչ, Վիեննայի հանրաճանաչ օպերայի տոմսերը կարող է լավագույն նվեր նրանց համար լինել այս տարի և մարդիկ, այսպես ասում են, այ տեսնես ինձ այն օպերայի տոմսը կնվիրի, իմ սիրելի ազդավորությունը, այո, ընտանիքից ով ինձ կնվիրի, ես գնամ անպայման այդ օպերային ներկալնեմ։ Իսկ անգլիացիները Էդգար շռայլ չեն նվերների հարցում և նրանք ավելի շատ փորձում են սիմվոլիկ ինչ-որ նվերներ տալ, դա կլինի բրելոկների, բուրավետ մոմերի տեսքով և դրանք սրտաբացության և ուշադրության արտահայտություն են։ Այսինքն անգլիացիները հետաքրքիր ավանդույթ ունեն ամեն դեպքում անգլիացիները և այդ սիմվոլիկ նվերները կարող են շատ հաճելի և սյուրպրայզ լինել ընտանիքի անդամների համար։ Իսկ կոնկրետ ամերիկացիները շատ ճոխ են իրենց նվերներ տալու հարցում, նրանք մոտավորապես ծախսում են ծննդյան տոներին 50-ից մինչև $800, այո, և միմյանց նվիրում են սիգարներ, գինի, օծանելիք, շարֆեր, ընդունված է միջարդ կտրոնով այդ ամերին չգնել, որովհետև հնարավորության դեպքում այն կարող է վերադարձվել հետ,
խանութին, որովհետև կարող է այուն նվիրել ես այդ բանը մի քիչ հավանի կամ գույնը չհավանի եւ տանի հետ վերադարձնի ուրիշ վերցնի։ Այսինքն հնարավորություն ունենա։ Լավ կլիներ, չէ՞, ամերիկացի լավ ծանոթ ընկեր ունենա։ Այո, անշուշտ, դու գտնվեր այն top սիրելի մարդկանց շարքում։ Այո, իսկ բելգիացիները սիրելի հեռուստադիտողներ տոնին մոտենում են պատասխանատվությամբ եւ ոչ թե որպես հաճելի ժամանց։ Նվիրողը նվերի իմաստը բացատրում է բանավոր կամ դրան փակցված բացիկի միջոցով եւ ընտրությունը երբեք պատահական չի լինում, ընտրում են այնպիսի նվեր, որը որ տվյալ մարդը կարիք ունի դրան, այսինքն եթե ընկեր է կամ չգիտեմ, ընտանիքի անդամ, եթե գիտի իր ընտանիքի անդամն ունի այդ նվերի կարիքը, ապա նվիրում են այդ նվերը, շատ հաճելի անակնկալ է։ Այո։ Իսկ կոնկրետ բուլղարացիները, չգիտես ինչու իար նվիրում են հոնի փայտիկներ եւ դա նրանց համար խորհրդանշում է եկող տարվա լավագույն բաները։ Այո, իսկ հունգարացիները նվիրում են միմյանց գրքեր, հաստ գուլպաներ եւ սահնակներ։ Երեխաները մեծահասակներին նվիրում են բացիկներ հենց իրենց գրությամբ։ Այսինքն այն, ինչ որ սովորել են փոքրիկ, գրությունը ուրախացնում է եւ ծնողներին եւ իրենց մանուկ ընկերներին։ Իսկ հա հոլանդացի երեխաներն որ տարուստանում են քաղցանիքով, քաղցավենիքով ու բլիթներով տոպրակներ, որոնք ավանդության համաձայն նրանց կոչների մեջ են դնում ոգիները։ Այո, այսի հետարքիր ցակատարության են հանդիպում հոլանդացի երեխաները։ Այո, իսկ այժմ մեր սիրելի հեռուստադիտողներ դիտում են գեղեցիկ վարսահարդարական տեսահոլովակ, այնուհետև վերադառնում տաղավար եւ շարունակում այս նվերների ցանկը։ Սիրելի հեռուստադիտողներ, այժմ ուզում ենք խոսել այն մասին, թե ինչ են տանում իրենց հետ նվեր տարբեր երկրներում ամանորին։ Հաճախ մեզ մոտ հայերեն ասած բոնբոնիերկա է ընդունված, չէ՞, տանեն, որը այո, եւ որը փռում է մի քանի տարի, տալիս են իրար եւ այսպես մի 4 տարի այդ բոնբոնիերկան փռում է։ Իսկ հա Գրենլանդիայի եսկիմոսները իրար ամեն ամանորի, երբ որ ինչ-որ մեկին մոտ են գնում, հյուր, նրանք իրենց հետ տանում են սառույցից պատրաստված գեղեցիկ ֆիգուրներ, որոնց վրա արջեր են նկարված կամ ինչ-որ ուրիշ պատկեր։ Հիմնականում սպիտակ արջեր են պատկերված։ Ահա։ Իսկ հույները միմյանց սիրում են նվիրել քար, չգիտեմ ինչ տեսքով քար, ուղղակի քար երևի, ինչպես նաև հույներն ունեն հայերի հետ նմանություն եւ տանում են նաեւ շամպայնով եւ գինով զամբյուղներ։ Այո, օրինակ դանիացիները իրենց հետ շատ են սիրում տանել մոմ։ Հյուր գնալիս նրանք մոմ են տանում Արփինե ջան եւ ասում են, որ վիճակագրության համաձայն նրանք ամենա մոմամոլ, մոմասեր ազգն են, որ ամենուր իրենց հետ մոմ են տանում եւ մոմ են վառում։ Այո, լավ է իրենց։ Մոմավար։ Այո, լավ է ամանորը ասոցացվում է իրենց մոտ ավելի քիչ օրերով, քան մեզ մոտ, թե չէ այդքան մոմ, ինձ թվում է։ Ասոցացվելուց խոսեցի, մեր մոտ ասոցացվում է խոզի բդով, նրանց մոտ մոմո։ Իսկ Իռլանդիայում ընդունված է երեխաներին նվիրել փոքրիկ հուշանվերներ՝ Հիսուսի եւ Մարիամ Աստվածածնի փայտե ֆիգուրներ, իսկ մեծահասակներն էլ հյուր գնալիս իրենց հետ տանում են որևէ համեղ ուտեստ՝ ամուրիները գինի։ Շոտլանդացիները հետաքրի ամանորին իրենց հետ տանում են մի փաթեթ, որը իր մեջ ներառում է մեկ կարկա, մի կտոր կարկանդակ, մի բաժակ գինի ու մի կտոր ածուխ։ Նրանց կարծիքով դա ամենահավատարիմ նվերն է եւ դա խորհրդանշում է ուտելիքը, խմիչքը եւ ջերմությունը։ Այո, իսկ իտալացիների համար նվեր ընտրելը բարձր ու նուրբ ճաշակի խնդիր է։ Մեկ շիշ գեղեցիկ եւ համեղ գինին կարող է փոխարինել այնպիսի նվերի, ինչպիսին կարող է լինել ոճային փող կապը կամ ավելի հետաքրքիր նորարարական ինչ-որ նվեր։ Օրինակ, ոճային տղամարդիկ ու կանայք միմյանց նվիրում են նաեւ կարմիր ներքնազգեստ, որը նորարարության հիմք է հանդիսանում, իսկ նաեւ փորձում են կահույքը դուրս նետել, հին կահույքը դուրս նետել, դա իտալացիները հենց անում են բառացի կերպով, կահույքը պատուհանից դուրս են նետում եւ փորձում են նոր դարձնել։ Երիական չէ, ում Lamborghini-ն կամ Maserati-ն այնտեղ կանած։ Իսկ իսպանացիները անպայման իրենց նվերի տուփի մեջ ներառում են շամպայն եւ նուգա։ Այո, չինացիներն էլ այն ինչ որ նվիրում են, փորձում են որ դա լինի զույգ, քանի որ խորհրդանշում է միասնություն եւ ընտանեկան ներդաշնակություն։ Նրանց համար անընդունելի է, երբ որ ամանորին եւ առհասարակ նվիրում են ժամացույց։ Չինաստանում ժամացույցը ասոցացվում է մահվան հետ, երբ որ ժամացույց են նվիրում։
Գերմանացիները սիրում են նվիրել գրքեր, իսկ ֆրանսիացիները ոչ պետական հուշանվեր կամ մեկ այլ բան, որ կենցաղագույնը այդքան էլ պետական չէ, եւ ի տարբերություն այն մեծ համբավին, որ օծանելիքը այդքան հարգի է Ֆրանսիայում եւ կարող է լավագույն նվեր հանդիսանալ, բայց ամեն դեպքում կնոջ այնտեղ չի կարելի նվիրել, դա վիրավորական ակտ կարող է հանդիսանալ տվյալ անձնավորության կնոջ նկատմամբ, որովհետեւ ասում են Ֆրանսիայում կնոջը միայն օծանելիք կարող է նվիրել տղամարդը։ Օյ։ Այսպեսի նեղ սուղ իրավիճակ է կնոջ համար։ Ֆրանսիայում։ Ամենից ուզում են, եթե ուզում են նվեր ստանալ, ընդհանրեն եղբորից կամ հայրիկից ասում են՝ դու ամուսնուս, ամուսինս թողտա, որպես քանդին փոխանցելով գնում է։ Իսկ Շվեդիայում ավանդաբար միմյանց նվիրում են ինքնաշեն մոմեր։ Նվերների հավաքածուի մի կտոր հոտավետ օճառը Ճապոնիայում նվերի այդ տուփը պարունակում Օսեյբոյ է կոչվում, ավանդական դա նրանց նվերն է, առօրյա անհրաժեշտ պարական է, ճապոնացին հնարավոր է նեղացնել ամանորին ծաղիկներ նվիրելով, որովհետև նրանց մոտ ընդունված է, որ ծաղիկներ կարող են նվիրել միայն կայսերական ընտանիքը։ Օյ։ Հետաքրքիր փաստեր ինձ թվում է աշխարի գրեթե բոլոր այն երկրների մասին, որոնք որ նշում են ամանորը։ Հայաստանում բոլորս գիտենք ինչպիսի նվերներ են նվիրում, հետաքրքիր եւ բազմատեսակ, իսկ այժմ մենք պետք է գնանք դիտենք գեղեցիկ տեսանյութ մեր գործընկերուհու կողմից, այնուհետև վերադառնանք տաղավար։ Սիրելի հեռուստադիտողներ, մենք արդեն վերադարձանք տաղավար, չգիտեմ ձեզ մոտ ինչ տրամադրություն է, բայց մեզ մոտ գագաթնակետին է բարձր տրամադրությունը, ասում, խոսում, ուրախանում ենք, եւ դահումից է գալիս, մոռանում ենք դրանով նոր տարվա հոգսերը, փորձում ենք խեղդել այնտեղ այն ծախսերի կապած հոգսերը, եւ մեզ այսպես ուրախացնում ենք նաեւ այն պատճառով, որովհետեւ մեզ հետ է Գայանը, եւ ասում ենք բարի լույս Գայանը, բարի լույս, իրով ասում եմ։ Ինչպես միշտ Գայանեի տրամադրությունը շատ բարձր է։ Այո, նրա աչքերից դուրս է գործում բարությունը, գեղեցկությունը, առատությունները, բոլոր ուտյունները։ Այո, փոխադարձել։ Եվ այսօր ինչից ենք զրուցում, Գայանե ջան։ Այո։ Այսօր այս լավ տրամադրությամբ խոսելու ենք վիտամիններից, թե ինչպես կարելի է այդքան մեծ օգտակար վիտամինները ավելի շատ պահպանել։ Շատ քչերին է թերևս հայտնի, որ վիտամինները սկսում են փախչել, ճակերտավոր ասած, դեռևս սեղանի վրայից, երբ որ տնտեսուհին արդեն դանակը վերցնում է ձեռքը եւ սկսում է կտրտել բանջարեղենները եւ մրգերը։ Դրա համար ամեն ինչ բնական կերպով, պետք է առանց դանակի, ինչ չափով կա, տեղավորում ենք եւ սեղմ կոճակը։ Այո, սեղմ կոճակը։ Այո, դիտես, այդպես ավելի ճիշտ կլիներ, բայց քանի որ այդպես չէ, ամեն ինչը մեկ կոճակով, պետք է ասել, որ սկզբից, երբ որ մենք լվանում ենք, հենց այդ ժամանակ կարելի է վիտամինների որոշ մաս կորցնել։ Դրա համար պետք է լվանալ շատ արագ բոլոր բանջարեղենները եւ մրգերը, եւ կիսալավա լինի, կիսալավա։ Ոչ, կիսալավալ չէ, բայց շատ արագ լվանալ, թողնել, որպեսզի բանջարեղենները եւ մրգերը մնան սառը ջրի մեջ։ Քանի որ վիտամինների մեծ մասը այդ ժամանակ նույնպես լքում են մեր սիրելի բանջարեղեններին եւ մրգերին։ Այնուհետեւ, երբ որ նոր նշեցի, որ տնտեսուհին վերցնում է իր դանակը եւ սկսում է կտրել, խոճապահար փախչում։ Խոճապահար բոլորը այո փախչում են նամոնավանդ C վիտամինը։ Շատ վիտամինը առաջին է փախչում։ Առաջինն է հետեւում է մնացածը։ Նրան հետեւում է A վիտամինը։ Սակայն վերջում քնած-քնած մնում է ՊՊ վիտամինը։ Նա ամենաուշն է փախչում։ Քանի որ այս ցուրտ ամիսներին մեզ հատկապես ավելի անհրաժեշտ է C վիտամինը, պետք է հենց նրան նախապատվություն տալ նրա պահպանմանը։ Ինչ պետք է անել։ Երբ որ մենք բանջարեղեններով ինչ-որ ապուր կամ սալատ ենք պատրաստում եւ երբ որ մենք ջերմամշակման ենք այն ենթարկում, պետք է պարտադիր հիշել, որ նախընտրելի է կափարի չկացայի չբացել, կամ եթե բացում ենք, շատ քիչ բացենք, հետևելով այն նույն օրինակին, որ փախնում են բոլոր վիտամինները։ Յուրաքանչյուր ստեղծած առիթ օգտագործում են փախչելու համար։ Այո, այո։ Օրինակ, եթե մենք կարտոֆիլը դնենք սառը ջրի մեջ մաքրած վիճակում, կա չէ, որ նախապես պատրաստում ենք եւ դնում ենք սառը ջրի մեջ, ասեմ, որ 40%-ը C վիտամինի կարողանում են շատ արագ փախնել։
իսկ սպանախի 35% C վիտամինը կարողանում է փախնել 1 ժամվա ընթացքում։ Այնպես որ դրա համար են ասում, եթե դուք բանջարեղենային աղցաններ եք պատրաստում, ուտելուց անմիջապես առաջ պետք է այն պատրաստվի։ Իսկ հետո, եթե նա մնում է, պետք է այնքան պատրաստեն, որ միանգամից ավարտվի։ Այո, ուտեն, վերջացնեն։ Ավելի լավ է քիչ պատրաստել, բայց չթողնել վիտամինները։ Կարտոֆիլի մասին խոսեցի, մի անիդոտ հիշեցի, ջրի մեջ դրած մասը, սիրկապաս անիդոտ։ Մեկ էի գյուղում միշտ այսպես կլեպով է ուտում կարտոֆիլը, եւ մի անգամ գնում է խոպար, այնտեղ ճաշանում կլպած են տալիս, դրսի փաս դնում են դեմ, իգր ասում է, «Ա դա է տկլոր վելես, որ չնան չեմ, ոչ»։ Եվ չգիտեմ ինչու սա հիշեցի, ամեն դեպքում շատ լավ արեց Իդգար, որ հիշեցի։ Այո, լավ է, սիրտս մխիթարեցի։ Դե լավ, այսպես բարձրաստիճանաբար գնանք առաջ, եւ մենք արդեն ասում են, որ հյուր է եկել, պետք է դիմավորենք հյուրին, դուք մնացեք մեզ հետ, շուտով կդիմավորենք։ Այո, այժմ կդիտեն գեղեցիկ երաժշտական կատարում, այնուհետեւ մենք կդիմավորենք։ Այո, այո, դե լավ։ Վերադարձել ենք տաղավար մեր հարգելի Ֆորտունա Սեշը, հեռուստադիտողներ եւ կրկին ու կրկին ասում ենք բարի լույս եւ բարի առավոտ։ Հյուրասրահի դռները բաց են բոլորի առջև եւ այժմ մեծ սիրով ներկայացնեմ մեր հյուրին։ Վանաձորի համար երկու մշակույթի տան դհոլահարների խմբի ղեկավար, ինչպես նաեւ Սպիտակի երաժշտական դպրոցի ուսուցիչ Վալոդիա Թորոսյան, բարի լույս։ Բարի լույս ձեզ։ Ինչպես է տրամադրությունը։ Շատ ընտիր։ Արտակին ցուրտը չի խանգարում տրամադրությանը։ Տրամադրությանը ոչինչ չի խանգարում, եթե տրամադրությունը բարձրա, ոչ մի բան չի խանգարում։ Հրաշալի է։ Նաև շատ բարձրացնող է մեր հայկական դհոլի հնչերանգները, մարդու կարծես ասում են ոսկորների մեջ ինչ-որ բան է գցում, սկսում ես բարել ուրախանալ, եւ հատկապես երբանից սկսեց սերը դհոլի նկատմամբ։ Ես սկսել եմ դհոլ նվագել հլա դեռ փոքրուց, 6 տարեկանից, ժամանակին հերոսելով երաժշտ ճամանչիստ մեր ազգից Սուրեն Թորոսյանը, որովելի հիմա ինքը չկա, բայց իր անունը ոնց որ քաղաքը արդեն կհիշվի դարեդար, որովհետև որովել անսամբլը կոչվեց իր երգը, որից 2 հատ ոսկի մեդալեր ստացել։ Այս մեծացել եմ որովելի պատերի տակ սովորելու, քան սեր ունեի, որ վերջը դարա դոլ չի մեծացել։ Նախաձեռնություն է ծնողների կողմից էր, թե հենց ձեր, որ հենց դհոլ ընտրեցիք։ Նախաձեռնությունը ինքն կողմից ա եղել։ Ես եմ սիրել փոքր ժամանակ արդեն նա հարող բոլոր գործիքն եմ 2 անգամ ճղել, միջև որ արդեն մեծացավ, արդեն դարա։ Սկացի 14 տարեկանում արդեն սկսել եմ մեծ վարպետների հետ նվագել։ Իսկ որ տարիքից եք սկսել զբաղվել ուսուցչությամբ, ուսուցանել աշակերտներին։ Ուսուցչությամբ բանակից հետո վերադարձա, ուրեմն Պիոներ պալատ աշխատելու են ժամանակ։ Մեր Պիոներ պալատի դիրեկտորը Նապոլեոն Քալաշյանը ժամանակ Ֆրունզիկ Եղայանի խմբում դոլ է նվագում, ժամանակ բոլոր խմբերում, բարային խմբերում երաժիշտներ նստած նվագում են պարապունքները, այսօրվա նման մագնիտոֆոնով չի։ Հետո մի օր Գեր Քալոշյան կանչեց, թե բե կարող ես դոլ ուսուցանես, ասի չեմ կարող, ոնց չես կարա, սավարի ես ուստամ, հարամ գիվեց երեխային նստած, ու չեմ կարաս ես բաներ խպես, ասի ոնց չեմ կարա, կարաս սենց խպես, ասի կարամ, դելա խպի սենց երեխը դուել հլա սենց խպեք, ու մեկ է տեսա ինքը դուս եկավ, ու տես մրած ծորցրի ուս դարասովորական։ Իսկ շուտ հարմարվեցիք։ Քան հարմարվեցի, որ ամի կարած դրան չեմ էլ կարամ դիմանը, շատ շուտ ու շատ։ Քանի սանուն եք։ Շատ-շատ սաներ եմ ունեցել քաղաքում, շատ հայտնի երաժիշտներ են դարել իմ դոլչիներից, ու ամենաառաջին Վրեժ Բուլղադարյանը, որը հիմա Ռուսաստանում է, շատ ուժեղ երաժիշտ էր, սաղին հայտնի, հիմա մեր հորովելի Սամվելը
ինքը ստեղ չի, նորից իմ աշակերտն է եղել, շատ շատ լավ աշակերտներ եմ տվել, հիմիկ մոտորապես մի 40 աշակերտ ունեմ, մեծել, փոքրել, 3 տարեկան, 4, 15, 20, տարբեր տարիք երեխաներ են գալու։ Սովորաբար դոլից հետո նաև հարվածային գործիքների նկատմամբ է կարծես զուգահեռ գնում սերը։ Կա նման բան նաև որպեսի փորձեն հարվածային բարաբան կոչվածի վրա վարել։ Հիմոտ ես հիմնականում մենակ դոլով եմ զբաղվում, ուրիշ տենց բաներով կմեծանան, հետո իրանք արդեն որ գնան խմբի մեջ, դե պարտադիր պետք խմբում արդեն այդ բալոկա ինչ կոչված տրանսով զբաղվում են, բայց դե ես սովորեցնում եմ սկզբից, ռիթմերին սովորեցնում, հետո պարային երգի, տարբեր ազգագրական երգերի լրիվ ռիթմեր սովորեցի, պատրաստ դուք չեմ սարքում։ Իսկ դուք ինչ եք ստանում ձեր սաներից? Սաներից որը որ ուզգում եմ արդեն իրոք որ լավ դոլչ կդառնա, լավ խփումա, լավ երաժշտա, մենակ ուրախանում եմ, հպարտանում եմ, որ լավ երեխա ունեմ, ու լավ երևի իմ ուշք ու միտքը իմ ամեն ինչ տնում եմ, որ լավն են, ինչ գիտեմ, ինձ մարը տզման չկա, մենակ երեխան ստամ սովորցնեմ, որ ինձ ավել լավ զգա։ Ինչ հաճախականությամբ է միջոցառումներ լինում, որպես երեխաները ինքնադրսևորվեն։ Միջոցառումները մեր կուլտուրայի տանը ընդհանրապես այդ միջոցառումները անում պարտադիր իմ խմբի երեխաները պետք է մասնակցեն, ասենք երեխան գալիս է մեր 6 ամիս, 7 ամիս, արդեն այդ արանքը արդեն կարում եմ ինչ որ մի թեթև բան սովորեմ ու դրանից հետո նոր արդեն, բայց բաց դրանից օրինակ Երևան, Լեննական, տարբեր փառատոնների հրավիրել են, գնացել ենք շատ շնորհքով, շատ բարձր մակարդակի համերգ են տվել երեխեքս, պատվոգրով ամեն ինչով, մեդալներով, բանով հետ են վերադարձել։ Իսկ տարիքային սահմանափակում կա? Տարիքային սահմանափակում իմ կարծիքով, եթե երեխան լավ սլուխ ունեցավ, 3 տարեկանից էլ կարելի է, ես ունեմ 3 տարեկան երեխա ունեմ, 4 տարեկան աղջիկ երեխա ունեմ, որ խփումա մենակ քիչ են մնում, որ բռնեն ուսերի վրա պա, շատ լավ երեխաներ ունեմ, աղջիկ երեխաներ են պարապա։ Հաշված օրից արդեն ամանորն է, նաև ամանորյա թեմայից մի քիչ զրուցենք, Ձմեռպապին նամակ գրել եք արդեն, հասցրել եք գրեք? Ձմեռպապին նամակ չեմ գրել, բայց պարտադիր պետք է գրեմ, որովհետև փոքր թորնիկ ունեմ, պարտադիր պետք է ասեմ, որ իմ թորնիկների համար լավ նվերներ և հաջողություններ բերի։ Իսկ ամանորի հետ կապված միջոցառումներ կան? Ամանորի հետ կապված հիմա գուցե հաշվետու համար ամսի 19-ին գնացել ենք Լեննական, նոր ամսի 29-ին պիտի լինի անպայման կուլտուրայի տանը կարնավալ անելու, հրավերներ կա այս նոր տարվա միջոցառումներին, տոնածառի հանդեսներ նվագելու, տենանք ոնց կլինի, պարտադիր երեխեքս Երևան։ Արդեն սովորած կլինեն չէ մասնակցելու միջոցառումներին, այն հուզմունքը արդեն դրել են մի կողմ սաները։ Արդեն ոնց որ դարել այրանց համար սովորական, որ հանկարծ մի երկու երեք ամիս հանել չեն տալի, արդեն պարապունքից են այնքան, որ ձեր պետք է համերգի կամ մի տեղ տանեք, ոնց որ պատրաստի լավ երեխեք ունեմ, որ ելույթ ունենան, կնայեք անպայման, կնայենք և կուրախանանք։ Ինչ մաղթանք ունեք, հարցունիս։ Այո, Էդգար, ես ուզում էի ասել, որ հենց հիմա մեր ռեժիսորը ցույց կտա այդ երեխաների նվագը, այո, կատարումը։
Վերադարձանք տաղավար սիրելի հեռուստադիտողներ, դիտեցինք մեր երիտասարդ կատարողներին և իսկապես պետք է շնորհավորենք ձեզ, որ ունեք այսպիսի տաղանդավոր սաներ և թող որ շատ լինեն և մեր Վանաձորը էլ ավելի վարգավաճի։ Պարոն Թորոսյան, երբեմն եղել է գայթակղություն ուրիշ գործիքներով նաև նվագելու, ուրիշ գործիքներով տարվելու։ Թարապես ես ուրիշ գործիք, շատ երաշտական գործիքներ ամեն չսիրում եմ, որ բոլորի հետ ես ասենք ուրախություններ հարսանիք, որ նվագում եմ, որ պարզբանա, որ իրար հետ դառնում եմ այդ անսամբելու, ես երկար տարիներ անսամբելում եմ նվագել կուլտուրայի տանը մեր քաղաքի առաջ։ Բոլոր գործիքներն էլ դուրա գալի, բայց դա պարզման այն գործիքը իմնա։ Անփոխարինելի է։ Այո, այժմ պարոն Թորոսյան, երևի թե ձեր խոսքը հղեք և ձեր սաներին և մեր համակաղաքացիներին։ Ինչ կցանկանամ, իմ սաներին, իմ բոլոր համակաղաքացիներին դա կցանկանամ, որ նոր գալի տարին թող խաղաղ լինիք առաջինը, զինվորներ նոքեր, որ ծառայում են, ողջ ու առողջ կան իրենց ծնողներին հասնեն, երեխաներս էլ ցանկանամ, որ ավելի նվիրվեն ու ավելի լավ նվագեն, որպեսզի եսից լավ զգամ, ու բոլորիդ նոր տարիներ գալուկ շնորհավորում եմ։ Շնորհակալություն, նաև շնորհակալություն ձեր այս տարիների ընթացքում կատարած ավանդի, ներդրած ավանդի համար, որ մեր մատաղ սերնդին այդքան վերազգային գործիք արժեքավորել եք նրանց մոտ և վարպետության դասեր եք տալել։ Շնորհակալություն ես մեկ անգամ նաև մեր հրավերը չմերժելու համար։ Շնորհակալություն։ Իսկ այժմ սիրելի հեռուստադիտողներ, դիտում են գեղեցիկ երաժշտական կատարում, այնուհետև վերադառնում տաղավար։ Բարի լույս և բարի առավոտ մեր շատ սիրելի հեռուստադիտողներ, նախատոնական տրամադրությունը շարունակվում է մեզ մոտ, հուսանք այն փոխանցվել են նաև ձեզ և ինչ սկեստով պետք է դիմավորենք 2016 թվականի կապիկի տարին, ինձ թվում է այն թեման է, որը որ անհանգստացնում և հուզում է բոլորիս, նոր տարին դիմավորելու ավանդույթը հետևելով զգեստը, զարդերը եկել են շատ հին ժամանակներից և հասել են մինչև մեր օրերը, իմանալով թե ինչպիսի զգեստ պետք է կրենք ամանորի գիշերը, կարելի է առաջին իսկ պահից գրավել առատությունը և երջանկությունը։ Իհարկե, սա կարծում սնարավատությունների շարք է, որովհետև ամեն տարի կարծես պարապ մարդու բանին, մտացում ենք այս տարի դինոզավրիկի տարի է և կարելի է դինոզավրիկի պես բերանից այսպես կրակ հանել և մարկանց վատասնել, մյուս տարի կապիկի տարի է ուրախ թրշկոտում։ Տրամադրվելու ձև է ինձ թվում է, չէ։ Կարծես ամեն տարի հա մարդիկ ինչ-որ մինորության կարիք ունեն, այս տարի ինչ կարելի անել և այս խեղճ ենթարներին բերում ենք առաջ և հերթական տարվա գալով առաջանում են լրացուցիչ, ասում են հնարավորություններ ցանկալին հասնելու համար, հրե կապիկը կմտնի իրավունքների մեջ և իրադարձությունները կպտտվեն նոր ուժով, կապիկի տարին խոստանում էլ հագեցած և էմոցիոնալ, այս ենթանին սիրում է ուրախանալ և հաճույք ստանալ նույնիսկ սովորական բաներից, որպեսի որսակ հաջողության ալիքը և դեպի ձեզ գրավեք այն, արդեն հիմա պետք է նախապատրաստել, չէ, որ իզուր չեն ասում ինչպես դիմավորես նոր տարին, այնպես էլ կանցկացնես։ Այս ֆրազան իսկապես որ ճիշտ է և… Հավատում ես սրան։ Այո, ես հավատում եմ, որ նոր տարին պետք է պարտադիր դիմավորել լավ տրամադրությամբ, անպայման պետք է անել, որ առողջ լինես, որ ամբողջ տարին այդ ձևով գնա, ինչպես քիչ առաջ ասեցի, այս տարբերակը նույնպես ձև է, մարդ իրեն տրամադրում է և հուսանք այդ տրամադրվածությունը ի կատարի ածվում ամբողջ տարին։ Այսինքն պետք է հենց ամանորի գիշերը ամուսնանալ, որովհետև ամբողջ տարին կամուսնանաս։ Ամանորի գիշերը կամուսնանաս և ամբողջ տարին երջանիկ կլինես։ Կամուսնալուց ես, որովհետև ամբողջ տարին կամուսնալուց ես։ Ինչևից է սիրելի հեռուստադիտողներ, ինչ զգեստով պետք է դիմավորել կապիկի տարին, նոր տարին սերտ կհամագործակցի կրակի տարերքի հետ, դրա համար զգեստը պետք է իր մեջ պարունակի կարմիր գույներ, ամանորյա գիշերը կարելի է հրաժարվել դասական ոճից և հագնել ավելի ժամանակակից և հետաքրքիր ոճով, իսկ եթե դուք չեք կարող կրել շատ վառ և ճիչացող հագուստ, այդ ամենը կարող եք անել զարդերի, շարֆերի և գոտիների միջոցով։ Եվ կապիկագետներն ու կապիկաբաններն ասում են, որ սա ձեր տրամադրությունը մի նոր լադի ուրախության վրա կբերի և ավելի ինքնավստահ կդարձնի ձեզ։ Այո,
Ինչ եթե ավելի շատ լսենք ավելի լուրջ բաների քան կապիկավի գետներին։ Եվ այսպես բաց սենյակի եթերում 6 կադր։ Տատիկի դեղատոմս բաժնում ենք այժմ գտնվում սիրելի հեռուստատի տողներ և տատիկը ինչպես միշտ կգա իր սիրելի թորնիկի մոտ, կգա Էդգար, այո, այդպես մինա իր, նա ինձ է շատ սիրում, կգա և ինձ մոտ կնստի, տատիկը նույնպես պատրաստվում է ամանորին, գիտես։ Այո, տատիկը նույնպես պատրաստվում է ամանորին և մենք ուզում ենք ողջունել բոլոր տատիկներին, սիրելի տատիկներ ջան, ձեզ անգամ տեքստը հուզվեց և չդիմացավ, ընկավ, ձեզ մաղթում ենք քաջ առողջություն, թող որ ձեր միշտ այդ ծերունական իմաստությունը ուղեկի սինե ձեր թորներին, զավակներին և այսպես կարողանակ միշտ մեզ օգտակար լավ խորհուրդներ տակ։ Այո, տատիկը մեզ ամանորյա… Բայց այս մեկը մի քիչ կարծես թե տատիկական չի, հա՞։ Տատիկը մեզ ամանորյա բաղադրատոմս չի ուղարկել։ Հատկապես ու մեր տատիկները այսպիսի բաներ չեն արել, այս դեմքի մասին… Արել են, ժամանակին ամեն ինչ արել են։ Նրանք բնական արևի դիմակն են ընդունել, հողի դիմակն են ընդունել, թոզի… Խոտի… Կակաո և… Այո, խոտի, թոզի… Այո, ճիշտ էլ նշեցիր Էդգար, կակաո։ Սիրելի հեռուստադիտողներ, տատիկի ուղարկած բաղադրատոմսը այսօր դիմակների մասին է, ամանորին պետք է գեղեցիկ լինեն, չէ՞, բոլորը Էդգար։ Եվ դեմքի մաշկը սնուցենք կակաոյով, եթե հոգնել ենք դեմքի համար նախատեսված քսուկների վրա հսկայական միջոցներ, գումարներ ծախսելու համար, ապա այս բաղադրատոմսը հենց ձեզ համարը, իսկ Էդգարն էլ կներկայացնի այն։ Դիմակը շատ պարզ է պատրաստել, ուրեմն պարզապես կակաոն խառնեք եռացրած ջրով այնքան, մինչև որ այն խիտ զանգված ստանա, ստացված խառնուրդը քսեք դեմքին և թողեք մնա 10 րոպե, որից հետո դեմքը մաքրեք սենյակային ջերմաստիճանային ջրով, 4 մաշկի դեպքում ջրի փոխարեն կարող եք կաթով խառնել կակաոն։ Ահա այսպիսին էր։ Այո, հաստատ կփորձեն շատերը, քանի որ իսկապես հեշտ և մատչելի բաղադրատոմս էր, իսկ այժմ մեր ֆորտունասեր հեռուստադիտողներ տեսնենք, թե ինչ է առաջարկում մեր ռեժիսորը։ Մեր եթերաժամի վերջին մասում ենք գտնվում սիրելի հեռուստադիտողներ և շարունակում ենք այն թեման, թե 2016 թվականի ամանորին ինչ կարելի է հագնել, ինչ քարեր կամ զարդեր կարելի է կրել։ Էդգար, հավատում ես այդ գույներին, գույնը իր հետ տրամադրություն կբերի ըստ քեզ։ Գույնը հավատում, իսկապես անպայման ունի, և հետո եթե ամբողջ ենթադրենք մի հանդիսության ժամանակ հավաքված են 100 հոգի, բոլորը կարծես մոխրագույն կամ գորգույն են հակած, մի հոգի կարմիր է հակած, դու անպես բարձր գրավում է, այո, նկատում ես, եւ դա իսկապես կարող է բարձրացնել կոտրամադրությունը։ Այո, բայց սիրելի հեռուստադիտողներ, միայն զգեստը չէ, որ կնպաստի ձեր ձեռքբերումներին, զարդեղենը նույնպես կարող է իր ուրույն դերն ունենալ եւ հաջորդ տարվա հաջողություն կբերեն բոլոր թանկարժեք քարերը, այսպես է ասվում, եւ պետք չէ խնայողաբար մոտենալ այդ հարցին եւ հատկապես հաջողություն կբերի այն քարը, որը որ նախատեսված է հենց ձեզ համար։ Այս առարկաներն ասվում է, որ իբր օժտված են մոգական ուժով, և եթե դուք կրեք այդ քարը, էներգիաներ կգան ձեզ վրա, և սա արդեն հարց է, կընդունեք թե չեք ընդունի այս խնդիրը, սակայն փաստն այն է, որ 2016 թվականը մենք պետք է փորձենք դիմավորել վառ գույներով և ամենակարևորը ներքին վառ էներգիայով։ Դա կապիկն է խորհուրդարից, թե կապիկաբանները։ Կապիկաբանները։ Կապիկաբանները, հա։ Կարելի է, իսկ կապիկները ավելի լավ խորհուրդներ կարող են տալ, քան կապիկաբանները, ամեն դեպքում կարողանանք յուրաքանչյուր խորհուրդից գտնել մեզ համար դրական իմաստուն խորհուրդներ, որ իսկապես մեզ կյանքում կարող են օգտակար լինել, և մնացածը ինչ հարկավոր չէ, կարող ենք դեն նետել։ Այո, իհարկե։ Մի ամերիկացի ընկեր այսպեսի մի լավ խորհուրդվեց, դա իմ մտքից չի գնում, ասում է, որ մարդիկ խոսում են միսը կեր, ոսկորը դեն նետիր, այսինքն այն, որ քեզ օգտակար է, քո քեզ համար վերցրու, այն չէ, պետք չէ, ուղղակի դեն նետիր, պետք չի դրա մոտ դեմ պայքարել, կոտրատել, ես ինչ անեմ, ուղղակի կեր, ավելորդ դեն նետիր։ Այո, եւ մեզ ինչ է մնում սիրելի հեռուստադիտողներ, որպեսզի ձեզ մաղթենք, որ այս նախատոնական տրամադրությունը պահպանվի եւ շարունակվի, 2016 թվականը դիմավորենք բոլորս երջանիկ եւ ուրախ եւ ներքին վառ էներգիայով։ Այսօրվա համար թերևս նախապատրաստել էինք այսքանը, մնացեք Ֆորտունայի հետ եւ անպայման ձեր օրը ավելի հետաքրքիր ու գեղեցիկ կլինի։
Եվ ինչան էլ ասում ենք, տոնական տրամադրություն է, ամեն ինչը հրաշալի է, գիտենք, որ հասկանում ենք, որ ոչ բոլորի մոտ է այն իրավիճակը, որ կարող են այդ ծախսերից գլուխ հանել, սիրելի հեռուստատեսողներ, գիտենք շատ հաճախ նաև հիմա ասում ենք հոգսերով, բայց կարողացեք մաքսիմալ հաճույք ստանալ նոր տարուց և թող, որ ամեն ինչ լինի նաև ձեզ համար, ձեր ընտանիքի ուրախության համար, ոչ թե ավելի շատ այդ ախր ինչ անեմ այս մի ճոխ բանը լինի, գուցե սեղան լինի հաց ու պանիր, բայց դուք այնքան մեծ երջանկությամբ ուրախությամբ դիմավորեք դրա համար, մաքսիմ կենտրոնանանք այն ինչի վրա, ինչը մեզ իսկապես ուրախություն կարող է պատճառել, ոչ թե ինչ-որ մեկի աչքը շոյել, այո, ինչ-որ մեկի աչքը շոյել և մենք դրանից լավ զգանք։ Ամեն դեպքում մաղթում ենք ձեզ համբերություն, հաջողություն և թող, որ այս ամբողջ ամանորյա գործընթացը պսակվի հաջողությամբ և դուք մի պահ էլ, մի շաբաթ էլ կարողանաք այս բարձր տրամադրությամբ անցնել առաջ։ Եղեք երջանիկ և մնացեք ֆորտունա մարզայինի հետ։ Ցտեսություն։ Հաջողություն։